Ողջույն սիրելիներ։ Բարի գալուստ «Զրուից ցոլինեի» հետ Ալիկին։ Այսօր ես այստեղ եմ Գիսելու համար ձեզ հետ այն հույզերը որան զգացնում ենք բոլորս միասին այս դժվար ժամանակներում։ Եվ զուգադիպորեն antzeal հաղորդման ժամանակ խոսեցի հույզերի եւ ինչպես արտահայտել զգացմունքների մասին։ Եվ կարծես հիմա այն ժամանակն է, որ նաեւ վերանայենք այդ հույզերը եւ զգացմունքները։ Իհարկե խոսքերով միայն կարող ես խոսքեր ասել եւ բացահայտել քո զգացմունքները այսին որ ներքուստ ամեն անց մեզնից զգում է դա կարծեմ խոսքերով միայն չենք կարող արտահայտել դա միայն զգացողություն է դա միան հույզ է եւ այդ հույզերը բոլորս ընդունում ենք տարբեր ձեվերով եւ պետք է սկսեմ ասելով որ շատ հուզված են եւ տխրում եմ շատ եմ տխրում որ տեսնելով որ 21-րդ դարում TERISPIC ıdavi chak deren pata hun qatarvum ashkharum եւ հատկապես մեր ժողովրդի հետ ը այհարկի այս հաղորդումը ես անում եմ ոչ ձեզ քաջալերելու համար, բայց նաեւ ինչով քաջալերեմ չգիտեմ, բայց նաեւ կիսվելու համար որ ամեն անձ զգում է նույն հույզը։ Եվ ի՞նչն է կարևոր այս ժամանակ, որ մենք ինչպես եթե հաղորդ հաղորդումը լսsellerենք, մեզ արտոնություն տանք արտահայտելու մեր հույզերը։ Եվ հուզերը, այդ հույզերը, էմոցիաները, ինչպես բացադրեցի լինում է զայրույթ, եւ այս ժամանակ բոլորի մեջ կա մեծ զայրույթ։ Կա բոլորի մեջ շատ վախ, շատ վախ bolori mec ga naev kyanghi goyat evman zgatsogutyun vor amen ans ir kyanghi goyat evman hamare paykarum yev da darmume hamamartkain hamazgain bichak yev inchpes mes tul tank vor artahaitel ait huzeri inch inchpes azatsi antsialankam irarke ayn anzan an ein martik vor chen desel ais hagortuma Ամեն անձ տարբեր է ընդունում իր էմոցիան եւ հույզը։ Մեկը կարող է ժխանության բարտահայտել, մեկը լռությամբ, լր, եւ պետք չէ իմանանք այն մարդկանց, որ լուր են, որովհետեւ երբ են մարտուկ չեն իմանում իրենց զգացմունքները, չեն կարողանում իրենց զգացմունքները արտահայտել բարերով։ Եվ շատ անգամ լռությունը շատ ավելի մեծ խորը վիճակի արտահայտում, քան բառերը բայց բոլորս կարող ենք տարբեր ձևով ընդունել սա եւ տարբեր ձևով արտահայտել ուրեմն ամենակարևորը այս վիճակում հիմա լինել համբերատար մենք մեզ հետ մենք մեր զգացմունքների հետ լինենք համբերատար լինենք ա, մեր ընտանիքի անդամների հետ համբերատար մեր զավակների հետ քույրերի եղբայրների ծնողների հետ համբերատար հատկապես երդասարտների հետ, որովհետև շատ դժվար է նաև նրանց համար այն ցախքուն շրջանում, որ նրանք իրենց կյանքն են ստեղծում, տարբեր երազանքներ ունեն եւ ուզում են ստեղծել, այնoverline գործել իրենց ճակը, դա հանկարծ կանգնում է, կանգի առնում։ Եվ նրանց հետ պետք է շատ համբերատար լինել, նաեւ թողնել, եթե նրանք լացում են, թող լացեն, եթե նրանք հուզված են, ոչ ուզեն եւ մի վախենակ ուրախ լինելուց նաեւ ամեն մարդու իրեն չճնշի որ ուրախությունը չարտահայտի ուրախություն ի՞նչ տեսակից ուրախանալու ոչինչ չես սա բայց եթե դուք որևէ ժամանակ ձեզ ուրախ եք զգում ներքուստ թե թեև եք զգում Դա պետք է ցույց տակ որ արտահայտվի։ Եթե ձեր զավակները ծիծաղում են, ձեր ընտանիքի անդամները, ձեր ընկերները մի դատեք նրանց։ Նրանք թող ծիծաղեն, որովհետև ծիծաղը օգնում է մեր մարդիկներին։ Ծիծաղը օգնում է նրանց, ովքեր պայքարում են այս ամենի համար։ Եվ ամենաշատը, ամենադժվարը, նրանց համար է, ովքեր այդ պայքարի մեջ են ֆիզիկապես։ Ե็บ նրանց մենք կարող ենք միայն ոκնել դրսից, ինչպես որ ասացի, նույն նավի մեջ ենք, բայց նաև նույն նավի մեջ չենք կարող մնալ, որովհետև դրսից նրանց ոκնություն է պետք։ Մեկը նավից դուրս պետք է գա, որ նրանց ոκնի, եւ այդ ոκնությունը կարող է լինել տարբեր ձևերով՝ նյութական, կերակուր պատրաստելով, աղոտքներով, մեր մտադրությունները նրանց հանդեպ դեպի բարին ցանկանալով եւ սա է մեր օգնությունը նաեւ մեր հարազատներին մեր ընտանիքին եւ բոլորըս մեկ ընտանիք ենք այս իսկ ժամանակ եւ որ զգում ենք որ մեկ ընտանիք ենք եւ նաեւ անդրադարձա որ ես որբես ձեզ հետ խոսում եմ միշտ ընտանիք ինչպես կնստի մի ընտանիք եւ գזרהցի իր բոլոր բացասական գողմերը բոլոր դրական ուժը եւ նաեւ թ <li>թ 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 por martkaine այսպիսի ժամանակ պետք չէ քննադատել մեկը մյուսին պետք չէ PartialEq քո կարծիքը քո տեսակետը մեկը մյուսին բոլորըս նույնն են զգում բայց տարբեր ձևեր ունենք արտահայտելու այն ուրեմն թույլ տանք մեկս մյուսին արտահայտվելու ինչպես որ այդ անձը կարողանում է արտահայտվել բայց ագրեսիան եւ մೇಕին պարտադրելը որ պետք է իր ձևով մտածի դա միշտ ցախողվում է ահա փաստը ցույց է տալիս աշխարում նավա մանա մանավան դիմա այս վիճակում որ որևէ մեկը որ մտྱི་ վրա դիմադրում է եւ հարցակում է հակառակ արդյունքն է լինում եւ դա երբեք երբեք չի հաջողվում նույնը ձեր ընկերներին մի պարտադրեք որ նույն բանը անեն ինչ որ դուք են դուք եք անում Նրանց հետ կեն մի բահեք, նրանց վրա մի զայրացեք։ Դա նույն քայլն է, նույն գործողությունն է, ինչ որ անում է ձեզ հետ, մեզ հետ, մեկ ուրիշը։ Հիմա այս վիճակում նույնն է, ճիշտ նույնն է, բայց մենք կարծում ենք, որ դրսից դրսից է միայն։ Մեր մեջ պետք է նա դա մաքրենք։ Մենք մեր մեջ դա պետք է լուծենք ի վերջո հիմա ժամանակն է եթե ոչ հիմա ապա երբ դարեր շարունակ եթե ոչ հիմա ե, երբ պետք է այդ հասկանանք մենք որ դա գազնի պետք է գամեզնից մեր անձից առաջ մենք մեր մեջ մաքրենք մեր ընտանիքների մեջ մեր ընկերների հետ ազնիվ լինենք սիրենք միմյանց մի նախանդությունը մեք կոմ թողնենք իրար քննադատությունները մեկ կողմ թողնենք, ով ի, ինչպես ուզում է թող արտահայտի իր հույզերը, իր զգացմունքները, դուք միայն ձեր պատասխան կարող եք տալ։ Երբ որ դուք քնում եք, երբ որ դուք ապրում եք, երբ որ դուք շնչում եք, դուք ձեզ ձեզ եք միայն պատասխան տալիս։ Դուք ձեր մեջ եք հագիս զգում։ Եվ իմ նաև падգամներից մեկը, որ այսօր ուզում եմ ձեզ ասել, այ դե Բուրց թողնենք մեր զգացմունքները արտահայտվեն։ Միմյանց օգնենք ինչքան որ կարող ենք եւ ամեն մարդ իր կարելին է անում։ Գուցե մեկի համար թվա որ մյուսիկ արելին ճիշտ չէ, բավարար չէ, բայց այդ մարդը իր կարելին է անում։ Եվ եթե մեկը լուր է կամ սոցիալ մեդիայի մեջ ፖստեր չի դնում եւ պարտադրում են նրան որ այսինչ այսինչ բաները դրվի Դուք պետք չէ հետևեք նրանց, դուք Ձեր զգացմունքներն եք ունեք։ Դուք նույնքան եք զգում, ինչպես ինձ որ մեկը, որ կարող է գոռում է, որ վնաս չունի, դա էլ պետք է։ Պետք են մեզ ֆիզիկական աշխատանքներ, որ կատարվում են, պետք է մեզ հոգեկան նաև, հոգեկանն էլ կարող եմ աշխատանք համարել, որ կարևոր են։ Ուրեմն այս պարագայում միմյանց սիրենք։ Նույն ընտանիքը Գրիվները վերացրեք ձեր ընտանիքների մեջ։ Հիմա առի թե որ այս մարտահրավերը, որ մեզ եկել է, վեր բարձրանանք մեր բոլոր հին աղափարներից, վեր բարձրանանք մեր մեջ եղած patriotism-ից, առաջին հերթին, մեր ընտանիքների մեջ եղած patriotism-ից, մեր ընկերների հետ եղած նախանձությունից եւ patriotism-ից։ Վեր բարձրանանք։ Կյանքը սա մեզ սուղարկում է որպես մարտահրավեր որ հիմա ժամանակն է չեմ ասում գੁੱց է հիմա ժամանակն է հիմա է ժամանակը որ փոխենք մեр մեզ մենք մեզ առաջ եւ մի հրաշագործություն կտկարվի երբ որ մենք բարիանում ենք մեր ցանդեպ մեր ընկերների մեր ընտանիքի հանդեպ դրսից ոչ ոք չի կարող դա վերցնի Եվ և, նաև այսօր փորձեմ շատ երկար չխոսել, որովհետև ընդհանրապես երբոր ողքեավորվում եմ, ըզգում եմ, որ երբեմն վիդեոներըս երկար են, որ իհարկե այդ իմ զգացողություններս եմ, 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 եմ արտահայտում։ Ուրեմն, կարեկցում եմ այն բոլոր այրերին, հայրերին, ով իր իքնարներին որ զավակին գործծրել։ Եվ խոսք չեմ կարող գտնել դրա համար։ Նաև մխիթարություն չկա։ Չեմ կարող նրանց ըստ փոփել, որովհետև բարեր չունեմ ասելու այդ այդերը ինդենզավակների հետ հերոսներ են։ Նրանք քաջ են, նրանք քաջ մարտիկ են, և մենք պետք է քաջ դինենք տարսից, որ նրանց օգնենք։ Ինչ զեվող օգնենք, գուցե նրանց լսելով, որ մտիտարության խոսքերը նրանց չեն, չեմ կարծում օգնեն, մտիտարություն այս պարագային չկա։ Նրանք պետք է այդ ցավով անցնեն, որ բուժվեն։ Ուրեմն այս պարագային պետք է նրանց լսենք, եթե կարող ենք, եթե մեկ մեկը կարող է մի բանով օգտակար լինի գուցե գրկես։ Ամ ունես լուր մնաս միայն։ Եվ նաև պետք է բոլորս մեր կյանքը շարունակենք հանուն նրանց, որ հիմա պայքարում են։ Որովհետեւ մեկըդ մյուսին մի айpanեք, մի նախատեք, որ ինչու ես աշխատանքի գնացել։ Պետք է մենք աշխատենք։ Աշխատանքը կյանք է, աշխատանքը պայքար է։ Դուք ձեր դրամատրությունները կարེད་ածին չափ բարձրացրեք։ Բարձրացրեք, որ ձեր էներգիայով եներ օգնեք նրանց։ Սա ամեն էներգիա է, վիբրացիա է։ Երբ որ մենք մեր էներգիան բարձր ենք բանում, նրանք լույս, նրանց լույս են գուարգում։ Երբ որ նրանք մեզ տեսնում են, մարտիկները տեսնում են, որ իրենց ցնողները, իրենց ընկերները, իրենց ազգությունը ընկճած է, նրանք ընկճվում են։ Սա պետք է հասկանա, սա այ գիտական նաև գիտական օրենք է։ Տիեզերական օրենք է սա, որ քո վիբրացիան փոխ փոխանցվում է մյուսին եւ բոլորս միասին աղոտքներով մեր նպատակակետ ունենալով որ ինչի վրա ենք կենտրոնանում չմտածենք բացասականի մասին մտածենք որ մեր զավակները մեր քույրերը եղբայրները հայրերը մայրերը արդեն վերադարձել են տուն մեր աղօթքների մեջ նրանց պատկերացնենք, որ արդեն նրանք վերադարձել են դուն, երբ Ձեր աչկերը փակում եք, աղօթք եք անում, ոչ թե միայն աղաչական աղօթք անենք, այլ տեսնենք, արդեն որ դա ավարտված է, նրանք վերադարձել են դուն իրենց հարազատների մոտ եւ խաղաղություն է տիրում ամեն տեղ, բոլոր ընտանիքների մեջ, բոլորը ګهքախառնված են իրար, ուրախանում են միասին ճաշում են, զբոսնում են, այն որ իրականացնում են իրենց երազանքները, այդ երտասարդները շարունակում են իրենց կյանքը։ Մենք տեսնենք նրանց արդեն այդ վիճակում։ Եվ բավական է, իրեններ բավական է ողբանք։ Տխրությունը շատ բնական է տխրել, խորը զգալ այդ զգացմունքները, արտահայտել, բայց ողբ բավական է։ Եվ երբ որ մեր ողբը վերանա, Հրաշագործ մի բան կատարվի եւ սա չի լինի այլևս։ Մեր պատմության մեջ սա չի կրկնվի, պետք է ոխբը վերանա։ Ոխբը ոխբ է বেরում, լացը լաց է বেরում, ծիծաղը ծիծաղ է বেরում։ Ոխքի կանգնեք, ձեր գլուխները բարձր քայլեք, մի հայ հոյեք, հայ հոյանքները թողեք, նրանց հանդեպ նույնիսկ հայ հոյանքները թողեք, դա բատ էներգիա է տարածում։ Նրանց ցուք vat էներգիա եք փոխանցում եւ դա ձեզ եթե գալիս։ Թողեք այդ արյունալ բիք տեսարանները, որ տարածում եք social media-ի վրա։ Թողեք այդ ողբ պատյալ երկերը, երաշցունը, մեր հայերաշցուն եթե ուզում եք դնել, գեղեցիկ երաշցուններ շատ կան։ Ողբ բավական է լսել։ Բավական է ողբանք։ Վեր բարձրանանք։ Սա մեզ առիթ է որ վերջին անգամ Թող վերջին անգամ է լինել սա։ Վեր բարձրանանք այլևս բավական է, ասենք, ողբացյալ ժողովուրդ, ողբացյալ ազգ, ա՝ ཐაფարաշրջիկ ազգ, ա՝ մեր ճակատագիրը սա է։ Մենք մեր ճակատագիրը հիմա մեր գիտակցությամբ մեր դիտողությամբ մենք ինչ ենք տեսնում մեզ պատկերացնում դա ունենալով մեր ներկայում մեր ճակատագիրը մենք փոխում ենք հիմա բավական է այդ խոսքերը կրկնենք այդ խոսքերը ուժուն են նայev բավական է մենք ողբացial չենք մենք զոհեր չենք մարդկային զոհեր լինում են բայց զոհեր չենք մենք որ մեզ տրկա ցնում են Արդեն ոթքի կանգնենք, արթնանանք եւ ձեր ընկերներին նույնիսկ, ձեր հարազատներին կ, դեզ բարձր պահեք։ Ամեն առավոտ երբ որ արթնանում եք, արթնացեք ձեր աղօթքներով, բարի աղօթքներով։ Լույս ուղարկելով բոլորին, նաեւ լույս ուղարկելով ձեզ, լվացեք, կոկիկ հագնվեք, գեղեցիկ հագնվեք, ձեր գլուխը բարձր դուրս գնացեք։ Երբ որ դրսում իրար տեսնում եք, ժողովուրդ, բարևեք իրար, շփտացեք։ Մի մի կարծեք, բախեցեք, որ ձեզ մեկը պետք է ողադրի, որ դուք շփի, շփտում եք, որովհետև շփիտը շփիտ կբերի, երբ որ դուք ժտ, շփտակ, ժտ, ժտ, դիմացինը կհամարցակ við շփտալու, դուք օրինակ կծարայեք նրան։ Եվ այդ շփիտը կտարածվի բոլոր մեր մարտիկներին։ Ուրեմն, մեր աղօթքների մեջ ունենանք միայն բարին։ Եվ միայն տեսնենք խաղաղություն։ Միայն տեսնենք, որ ամեն ինչ շրջված է եւ դարձել է նոր, գեղեցիկ, մի մարդկություն, մի ազգություն եւ Թոգադամեր ընտանիքներից։ Ուրեմն, նայev գամի ուրիշ բամ բացի աղօթքներից, ձեր խորհերի մեջ, մեդիտացիաների մեջ, պատկերացրեք արդեն որ նրանք տունն են, սա ապավարտված է և խաղաղություն է։ Եվ նաև գիտեմ, որ դուք շատ նաև այն ուղղդիրները, որ լսում են այս հաղորդումը, նաև մտկով եւ սրտով )); եւ հույսով եմ տարածեք սա նաև Ձեր շրջապատին։ Խաղաղություն ուզենք ամբողջ աշխարհի համար։ Թող դա մեզնից սկսի, խաղաղությունը թող սկսի մեզնից, ամեն մեկ անհատից, մեր ընտանիքներից։ Մենք ցանկանանք, որ բոլորը առողջ լինեն, բոլորը խաղաղ լինեն, որովհետև եթե ամեն անց կարևոր չէ ինչ ազգության է պատկանում, այդ անձը խաղաղ լինի, յուսին չի վիրավորի։ Այն անձերն են վիրավորում մյուսներին, որ նրանք ցավ ունեն։ Ուրեմն այդ ցավ ունեցողին այս պարագային շատ դժվար է, եթե կարող եք փորձեք աշխարհին սփրեք Ձեր սերը, այդ լույսը տով եկ աշխարին որ ամեն անձ ուրախ լինի եւ ձեր աղօթքների մեջ մեր զավակների համար աղօթե լույս բացի աղօթենք աշխարի բոլոր երեխաների համար նայած երեխաները մենք, մենք ենք մենք զավակներն ենք մենք զավակն ենք մեկ ուրիշի բոլոր զավակենք եւ աղօթենք աշխարի զավակների համար որտեղ երեխաները երբոր զմվում են նրանք թշնամի չունեն նրանց մեջ հետո ծերմանվում է այդ դժշմանութը։ Եվ մենք թողնենք այդ բարի մարտը, որ մեր զավակների մեջ դժշմանություն այլևս չծերմանենք, նույնիսկ փոքր երեխաներին այլևս չհակցնենք զինбори շորեր, որ նրանց դիտակցամեջ չտպավորվի, որ նրանք պետք է մեծանան Կրվեն, եվ կը ըրեն, որովհետեւ իրենց վրա մեկը պիտի հարցակվի եւ նրանք պետք է նրա վրա հարցապել։ Նրանց բոլորովին ուրիշ դիտակցությամբ արդեն մեծացնենք։ Ձեր երեխաներին հիմա այս պայմաններում, այս ժամանակներում, որ շատ դժվար է եթե փոքր երեխաներ ունեք ձեր ընտանիքերում, նրանց ուրախ փահեք։ Նրանց միներ արեք այս այս ամենի մեջ, որ արդեն զգում են երեխաները ավելի շատ քան մեծերը։ Նրանց մեջ մի ծեր մնեք քաշնամություն։ Նրանց մեջ խաղաղություն թող լինի, թող երեխաները իրար հետ խաղան, թող եկ ծիծաղեն, իրենց մանկությունը ապրեն։ Ձեր ոճը, որ պետք է վերանա միտակ ձեր երեխաներին, այդ ձևով է որ կփոխվի։ Այդ ձևով է որ մեր իրականությունը կփոխվի, մեր ընտանիքների իրականությունը կփոխվի մեր ազգութիան հրագանությունը կփոխվի եւ աշխարհի իրականությունը կփոխվի ես հավատացած եմ դրան եւ հույս ունեմ որ այս ճեւով որ ես ձեզ հետ կիսվեցի գուցե ծեր մեջ մի բան արտնանա այդ ճեւով եւ բոլորս յանկուժում խաղացուն ոչ 1 ծնող չի ուզում իր երեխան զոհվի գուցե դա berenatsi ասում են բայց դա ճիշտ չէ եւ մենք չենք ուզում դա լինի ոչ մեկի զավակի հետ, աշխարհում ոչ մեկ երեխայի հետ, ոչ մեկ անznavorության հետ։ Ուրեմն, բაგենք մեկ варіան մեր աչկերը, տնենք մեր ձեռքերը մեր սրտերի վրա, որովհետև սրտի մագնիսական դաշտը շատ ավելի զորավոր է, քան ուղերը ամենջ մագնիսական դաշտը, բայց սրտի մագնիսական դաշտը շատ զորավոր է, շատ ուժեղ է։ Դրա համար ավելի դուր սրտովը տեսսզում, մտկով մտածում ես, բայց սրտովը տեսսզում։ Տնենք մեր ձեռքերը մեր սրտին, կամ կարող եք բացել ձեր ձեռքերը և տեսնենք մեր բոլոր հարազատներին, երեխաներին։ Գույների յիխ բայրներին, բոլորին արդեն խաղաղ եւ ժպտուն երեսով եւ տուն վերադարձած։ եւ տեսնենք նաեւ բոլոր աշխարի երեխաները իրար հետ խաղում են անկախ նրանից, որ ինչ գույն ունեն, ինչ կրոնի են պատկանում, ինչ ազգության են պատկանում։ Տեսնենք մեր երիտասարդության մեջ, որ բոլոր երեխաները ձեռք ձեռքի տված ուրախանում են այսօր ձվարջանում են այսօր։ եւ կարող եք այդ ձեւով մի խմբեր գազնել աղօթքների եւ uh, intention intention այս մտադրությունը եք տնում մտադրություն եք տնում բոլոր այդ միասին որ մտկով տեսնում եք արդեն բոլորին առողջ բոլորին լույսի մեջ եւ բոլորին ցուն վերադարձած եւ միտաս 15 րոպե խն վեր կարող եք կազմել եւ մեծ ուժ ունի նաեւ խնբական աղոտկը եւ մեդիտացիաները ուրեմն այս վաղի այն տեսնենք բոլորին արդեն հանգիստ խաղաղ տուն վերադարձած զախքուն շարունակում են իրենց ցանկը եւս փոփանք այն բոլոր ընտանիկներին որ ահա որ դժվար վիճակների մեջից են անցել եւ դեր անցնում են ամբերություն ձեր գլուխները բարձր քայլեք աշխատեք դուրս եկեք ինքջվեք եթե պետք է լացեք վնաս չունի պետք է լացեք դուրս հանեք բայց միշտ իրար վեր բարձրացնենք ուրեմն այսքանով ավարտում եմ այսօրվա հաղորդումը ձեզ հետ նորից կհանդիպեմ կխոսեմ մինչ այդ ես իմ սրտից ու արկում եմ ձեզ լուիս ամեն օր իմ սրտի աղոթքների մեջ են բոլորը եւ աշխարի մարդկությունը նաեւ ուրեմն եթե կարծում եք մի բանով կարողացած եզօքնել ես իմ լոմանեմ փորձումներ դնել եթե կարողացա օկնել կարող եք ձեր ընկերներին էլ ասել ուրեմն մինչ հաջորդ հանդիպում մնացեք բարով մնացեք հանգիստ մնացեք առանց նախանձի իrar <body> ցանկացեք ձեր ընտանեկերից հэсկսում եւ տարածեք դա աշխարին։ Ինչ հաջորդ հանդիպում՝ ցտեսություն։